1890 թվականի հունիսյան մի կիրակի Պոլսո արվարձան Քուխկանջուկի ճանապարհի վրա սպանության դեպ տեղի ունեցավ։ Սպանվածը Գրիգոր անունով ոմն կառավարական պաշտոնյա էր, ազգությամբ հայ, ով ինչպես պարզվել էր, տեղեկություններ էր հավաքում Պոլսում գործող հնչակյան կառույցների մասին և գաղտնի փոխանցում թուրքական իշխանություններին։ Ոստիկանությունը կասկած չուներ, որ այդ սպանությունը հնչակյանների հաշվեհարդարն էր, սակայն այնի կատար ածածահաբեկչին հայտնաբերել ու կալանել չհաջողվեց։ Դատելով զոհի ստացած մահացու վերքերից, սպանողը գերազանց էր տիրապետում դաշունին և հիմնովին էր նախապատրաստվել մահափորձին։ Ըստ ամենայնի, նա փորձառու ահաբեկիչ էր, քանի որ հետագայում էլ նրան բացահայտելու և որսալու բոլոր ջանքերը ապարդյուն անցան։ Մինչդեռ իրականում կառավարական պաշտոնյայի հանդուգն սպանությունը իրականացրել էր 18 տարին հազիվ բոլորած բաբերցի Միհայ երիտասարդ Արշակ Ներսիսյան անունով։ Այդ ահաբեկչությունը ազատագրական պայքարին նվիրաբերված նրա կյանքի առաջին գործն էր և հաստատապես թուրքական ոստիկանությունը կերապատկեր նրան հայտնաբերելու ջանքն ու եռանդը, եթե իմանար, թե հետագայում ինչպիսի պատուհաս էր դառնալու այդ անձը թուրքական պետության և քրդական աշիրետների համար։ Հաստատված սովորությունով 19-20-րդ դարերի ազատագրական պայքարի մասին խոսելիս մենք թվարկում ենք միևնույն հերոսների անունները, ակամա միայն նրանց հետ կապելով ազգային շարժման ողջ գործընթացն ու ռազմական սխրանքների փառքը։ Մինչդեռ իրականում մեծարվելու պակաս արժանի չեն ուրիշ անհատներ ևս, որոնց անվան ու գործի հիշատակը մեզանում անարդարացիորեն մատնվում է մոռացության, իսկ պատմությունը փաստում է, որ ստվերում մնացած նման շատ անձած մատուցած ծառայությունները ժողովրդին հաճախ ճակատագրական անդրադարձ են ունեցել նրա կյանքում։ Արշակ Ներսիսյանը, նույն ինքը զորավար սեպուհը, մեկն է այդ երախտավոր անհատներից։ Այժմ նրա անունը դժվար թե որևէ բան հուշի լայն հանրությանը և մանավանդ երիտասարդներին։ Մինչդեռ անգամ հպանցիկ ծանոթություն է այդ մարդու կենսագրությանն ու գործին։ Բացահայտում է մեզ վեհանձն մի կերպար, որին առանց ձևականության կարելի է համարել առասպելական։ Իր ճակատագիրը հայ ազգային պայքարին հյուսած և իր կյանքի միակ բաղձանքն ու նպատակը հայոց անկախ և ազատ պետության ստեղծումը հռչակած այդ անհատը արժանիորեն պետք է համարվի մեր պատմության մեծագույն գործիչներից մեկը։ Նրա կյանքն ու գործունեությունը լուսաբանելը, նրա հիշատակը վերընծայելը, անհրաժեշտությունը ու պարտք, առավելևս, որ ինքը, սեպուհը, ի տարբերություն իր որոշ մարտընկերների երբեք չտրվեց փառամոլության գայթակղությանը, ոչ մի անգամ չբարձրաձայնեց իր անձի բացառիկության և գործած անհավանական ու անթիվ սխրանքների մասին։ Նրա կյանքի վերջին ու ամենանվիրական պատգամի իրականացմանը հետամուտ լինելը նույնպես անհրաժեշտություն է ու սրբազան պարտք։ Պատգամ, որը ցավոք հայաստանյան իշխանությունների անուշադրության պատճառով մինչև օրս մնում է անկատար։ Սեպուհի, ինչպես հայ ազատագրական պայքարի 19-րդ դարի վերջի կոնկրետ և 20-րդ դարի սկզբի Հայաստանի Հանրապետության և առհասարակ հայոց պատմության նշանավոր շատ դեմքերի գործունեությունները ներկայացնելիս, պետք է մի կարևոր հանգամանքի վրա ուշադրություն դարձնել, այսինքն պետք է դրա անհրաժեշտությունը պայմանավորել նրանով, որ վեր հանել սերունդը և այդ սերունդի հետ սեպուների նման գործիչներին և գնահատել ամբողջ սերունդին, որովհետև երբ որ սերունդին չեն գնահատում, անձին են կտրում սերունդից, ուրեմն և սկսում այդ անձի պաշտամունքը ու դառնում է կուրկ, նման կուրկերը արագ կործանվում են, ուստի սեպուհի կերպարը պետք է ներկայացնել ընդհանուր հայ ազատագրական պայքարի և Հայաստանի Հանրապետության պատմության ենթախորքի վրա նրա ունեցած դերը իր սերնդակիցների հետ Հայաստանի նոր պետականության կերպան գործում։ Ապագա հայ մեծ զորավար սեպուհը Ումավազանի անունն էր Արշակ, ծնվել էր 1872 թվականի ապրիլի 20-ին Արևմտյան Հայաստանի Բաբերդ գավառի Թոմնա գյուղում, Ներսես և աղավնի Ներսիսյանների ընտանիքում։ Մանուկը դեռ 3 տարեկան էր, երբ ծնողները տեղափոխվեցին հարևան Վարզահան գյուղը, որն ավելի մեծ էր, ընդարձակ և որ գլխավորն է, Թոմնայի պես կտրված չէր մեզ ճանապարից, սակայն Վարզահանում էլ Ներսիսյանների ընտանիքը մեծ դժվարությունների հանդիպեց։ Ապրուսն այդտեղ ծանր էր, իսկ մոտակա լեռներում բնակվող
Ավազակաբարո լազերն իրենց ասպատակություններով հանգիստ չէին տալիս վարզահանցի հայ մշակներին։ 1882-ին ներսիսյանները ստիպված տեղափոխվեցին Տրաբզոն, ուր ապրեցին 5 տարի, եւ ապա 87-ին դարձյալ վերադարձան վարզահան։ Այդպես, հարշակի մանկության ու պատանեկության տարիներն անցան ընտանիքի անդադար տեղափոխությունների մեջ, ակամա նրա դեռատի հոգում սերմանելով ցավ ու կարեկցանք թուրքահայության չարքաշ կյանքի, զրկանքների եւ օրնիբուն հետապնդող վտանգների համար։ Ընդհանրապես շատ հերոսների հետ կապված են ասում արհեստականորեն երբեմն, որ նա մանկությունից այս հատկանիշներով էր աչքի ընկնում, բայց սեփու է իրականում մանկությունից աչքի էր ընկնում իր անվախ, խիզախ բնավորությամբ, շատ կռվարար էր, ուրեմն կրթություն այդքան խորը չի ստացել, բայց նա բնականից ուներ ոշտվածություն, որը հետագայում դրսևորվեց, ընդամենը սովորել է ծննդավայրի երկսեռ վարժարանում։ Ձևավորվելով որպես մարդ էակ, Սեփուհը դեռ իր մանկության տարիներին դրսևորեց իր ազատատենչ, այսպես չենթարկվող բնույթը, ու դա կանհայտ էր դեռևս մանկության տարիներից, երբ նա այսպիսի մի դրվագ եմ հիշում, երբ նա ուրեմն թուղթ էր ուզում մորից, իսկ մայրը ափսոսում էր այդ թուղթը, որտեղ պահում էին ավելի լավ օրվա համար, եւ նրան այդ թուղթը չվերցնելու համար նա նրան ուրեմն զորով տարան վարժարան եւ պատժեցին, որին նա պատասխանեց ուրեմն հարևանների սագեր հավաքելով եւ վարժապետի ուրեմն արտը լցնելով, կարծես թե վրեժեր լուծում։ Սա իհարկե փոքրիկ դրվագ է, որը բնորոշ էր ապագա ազատամարտիկին, ապագա այսպես չի ենթարկվող եւ ազատատենչ մարդուն։ Տրաբզոնից վերադառնալուց հետո Արշակը վարզահանում ապրեց 1 տարի։ Նրա կռվարար բնավորությունն ու ցանկացած անարդարության դեմ անհաշտ կեցվածքը հաճախ պատանեկան դաժան ու արյունալի բախումների պատճառ էր դառնում։ Վարզահանի ու շրջակա գյուղերի երիտասարդները սոսկում էին Կապուտաչիա բարձրահասակ ու ամրակազմ այդ տղայից, գիտենալով, որ հենց այնպես չեն պրծնի նրանից, եթե որևէ անօրինություն թույլ տան իրենց։ Կամակոր ու կռվասեր արշակի կյանքի համար անհանգստացած հայրը որոշեց ուղարկել տղային պոլիս, ուսումը շարունակելու, հույս ունենալով, որ այդպես հեռուկ պահի նրան փորձանքից։ Եվ ահա 1888-ին Արշակը մեկնեց Օսմանյան կայսրության մայրաքաղաք, ուր ընդունվեց տեղի հայկական կենտրոնական վարժարանը, սակայն ուսումը նրան չհրապուրեց։ Փորձում ապրող նրա ազգականներից մեկը, ում հանձնարարել էր Ներսեսը իր հետևել իր տղայի վարքին, այդ հանձնարարությունը կատարելու փոխարեն հետևյալն ասաց Արշակին. «Ինչ որ կարդացած ես, բավական է, օտերտեր պիտի չլաս»։ Այդպես Արշակը թողեց վարժարանն ու իբրև բանվոր հայ շինարարների խմբում մասնակցեց սուլթանական Յլդզ կոչվող պալատի կառուցապատմանը։ Այդ շրջանում արդեն քաղաքական ասպարեզերի չել սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցությունը, որի ներկայացուցիչները կազմակերպչական աշխատանքներ էին տանում նաև փորձում։ Կուսակցության նպատակն էր միապետության տապալումն ու հայության ազգային ինքնորոշման իրավունքի վերականգնումը։ Հնչակյանները մեծ թվով անդամներ ու համախոհներ ունեին հատկապես Պանդուխտ հայության միջավայրում։ Ուստի Յլդզի պալատի հայ շինարարների մեջ էլ կային ցեպտյալ կուսակցականներ։ Արշակը ցանոթություն հաստատեց նրանցից մեկի, Բալվեցի Թովմաս Ջալալյանի հետ, եւ շուտով ոգևորված նրա հեղափոխական գաղափարներով համալրեց Հնչակյանների շարքերը։ Հենց այդ ժամանակահատվածում էլ նա ստացավ կուսակցական առաջին լուրջ հանձնարարությունը՝ ահաբեկել կառավարական պաշտոնյա Մատնիչ Գրիգորին։ 18-ամյա տղան գերազանց կատարեց հրամանը, դաշունահարված Մատնիչը մահացավ տեղում, իսկ Պոլսով ոստիկանությունը անկարող եղավ գտնել ահաբեկչի հետքը։ 1890 թվականի հուլիսի 15-ին Հնչակյան կուսակցության կազմակերպած Գումգապոյի հերճակավոր ցույցից հետո Օսմանյան իշխանությունները բռնություններ սանձազերծեցին հայ ազգայնականների ու հեղափոխականների նկատմամբ։ Արշակ Ներսիսյանի անունը հայտնվեց գալանման ենթակա կուսակցական գործիչների ցանկում, սակայն այդ ժամանակ նա արդեն գտնվում էր Թուրքիայի սահմաններից հեռու, Ղրիմում։ Ազատագրական պայքարի ճանապարհ ոտ գրած երիտասարդի համար դեպի խաղաղ ու անխռով կյանքը յետդարձի ուղին այլևս կորսված էր, իսկ առջևում նրան սպասում էին փորձությունների ու մաքարման տասնամյակները։
դա նրա գիտակցված ընտրությունն էր, նրա խրովահույս խառնվածքի արդյունքն ու իրավազուրկ եւ ստորացված հայրենակիցների ճակատագիրը փոխելու վճռի հետևանքը։ Գրիմում ամիսներ շարունակ հաստանդական ու կիսասովյալ կյանք վարելուց հետո Արշակին վերջապես հաջողվեց եկամտաբեր աշխատանք գտնել Սևաստոպոլում։ Սակայն երկիր վերադառնալու բաղձանքը չէր լքում նրան։ Նա տարված էր զինյալ խումբ ստեղծելու եւ այդ խմբի հետ թուրքերի դեմ պայքարի նետվելու մտքերով, բայց չգիտեր, թե ինչպես կարելի էր կազմակերպել այդ գործը եւ որտեղից զենքի համար անհրաժեշտ գումար հայթայթել։ Հենց այդ միջոցին էլ կայացավ նրա ճակատագրական ծանոթությունը անվանի դաշնակցական գործիչ Հրայր Դժողքի հետ, ով կոչված էր իրականություն դարձնել Արշակ Ներսիսյանի երազանքը։ Գարկի բերելով գործերը խնուսում, սեպուհն անցավ Սասուն, ուր անվանի դաշնակցական գործիչ Աբրոյի Մկրտիչ Սահակյանի հետ լցվեց տարոնահայությանը սպառազինելու աշխատանքներին։ Թուրքական իշխանությունները, որ արդեն տեղեկացված էին սեպուհի մասին և համարում էին նրան հայդուկական շարժման ղեկավարներից մեկը, իսկական որս սկսեցին նրա դեմ։ Արդյունքում 1896-ին ոստիկանությանը հաջողվեց մշոդաշտում հայտնաբերելու ձերբակալել սեպուհին, նրան տարան կարնոբանդ, հետո Բաբերդ։ Սակայն այդպես էլ, չկարողանալով գործի քննության ընթացքում ապացույցներով ամրապնդել մեղադրանքը, ի վերջո ազատ արձակեցին։ Սեպուհը Բաբերդից ուղևորվեց Կարս, որտեղից դարձյալ ճանապարհ բռնեց դեպի Տարոն, շարունակելու իր մասնակցությունը ֆիդայական պայքարին։ Դա հայդուկական կռիվների ամենաբուրըն շրջանն էր 1890-ականների երկրորդ կեսը, երբ Սերոփի, Անդրանիկի, Չաուշի խմբերը օրնիբուն ընդհարումների մեջ էին մտնում կառավարական ուժերի և քրդական թշնամի աշիրետների դեմ։ Սեպուհն էլ այդ ընթացքում իր ջոկատով մասնակցեց տասնյակ կռիվների, որոնցում իրեն ցուցաբերեց որպես արիասիր զինվոր ու գերազանց ռազմավար։ Այդ իմաստով հատկանշական է 1899 թվականի հոկտեմբերի 26-ին տեղի ունեցած Խաթավինի հրճակավոր մարտը, որն իր հեղինակության աճի համար նույն նշանակություն ունեցավ, ինչ Բաբշենի կռիվը աղբյուր Սերոփի կամ Բերդակի մարտը Գևորգ Չաուշի համար։ Սեպուի հայդուկային կռիվների, կարելի ասել, ուրեմն առաջի հերոսական դրվագը Խաթավինի կռվին նրա մասնակցությունն էր, երբ որ ազատագրական պայքարի հայտնի դեմքերից խանը, Բարսեղ Թիրակյանը, մի բավական հոծ խմբով շարժվում էր դեպի Սասուն, դարձյալ Կարսի ցուցում վերցրեց, ուրեմն այս խմբում Սեպուը արդեն ղեկավարում էր մի տասնյակ։ Հանա որպես տասնյակի հրամանատար խանի խմբում գալիս է, որ գնա նորից Սասուն, բայց Ալաշկերտից ոչ հեռու գտնվող Խաթավին գյուղում նրանք մատնության հետևանքով շրջափակվում են Խաչիկ վարժապետի տանը։ Թուրք քրդական ուժերը շրջապատում են այդ տունը և տեսնելով, որ չեն կարողանում ընկճել ֆիդայներին, արդեն նրանք մտածում են, որ պիտի հրդեհեն, դա ընդունված էր, երբ որ չեն կարողանում հաղթել, կրակի են տալիս տունը կամ գոմը, որ հայդուկային խումբը կար, և այդ ժամանակ հայդուկները դա ազգալով որոշում են խմբերով դուրս գալ և շարժվել դեպի դիմացի բլուրը, և առաջինը դուրս է գալիս Սեպուհի տասնյակը, ճերկելով պաշարման շղթան, առաջինը հասնում է այդ բլուրը ու այնտեղից կրակ է բացում, ապահովելով մյուս խմբի, մյուս տասնակների ուղին, և այսպես արդեն մութ ընկնում էր։ Այս կռիվը տեղի ունեցել 1899 թվականի հոկտեմբերի 26-ին, և ուրեմն խմբերը հերթով այսպես դուրս են գալիս, մի խումբը մեկի ուրեմն առաջ խաղացումն է ապահովում կրակելով, այսպես երբ որ մութ ընկնում է, արդեն շփոթված թուրք քուրդ ամբոխը սկսում են երկու կողմից կրակել իրար վրա, և այս խումբը բայց արդեն չի շարունակի ու իր ուղին դեպի Սասուն, այլ վերադառնում է հետ։ Խաստուրի կռվից հետո Սեպուհը լրջորեն սկսեց մտածել այն մասին, որ Հրայր Դժողքի առաջարկած ռազմավարությունն ավելի ճիշտ է և արդյունավետ։ Հրայրը համոզված էր, որ անջատ խմբերի գործողությունները, ահաբեկություններն ու հարձակումները իշխանական մարմինների, հարկահավաքների, ոստիկանների և մահմեդական բնակավայրերի վրա ոչ մի շոշափելի արդյունք չեն բերում և միայն կառավարությունը գրգռում են խաղաղ հայ բնակչության դեմ։ Իսկ քանի որ ֆիդայական խմբերի մեջ գրեթե բացակայում էր օպերատիվ կապն ու հետևաբար համատեղ գործելու հնարավորությունը, ապա թուրքերը կարողանում էին առանձին հեշտությամբ հաշվեհարդար տեսնել հայդուկների հետ, կամ ծայրահեղ դեպքում ողջ կատաղությունը թափել անպաշտպան հայ գյուղացիության վրա։
Հրայրը պահանջում էր յուրայիններից անցնել ընդհատակ, աննշան պատրվակներով կռվի չմտնել թուրքերի ու քրդերի հետ, և համբերատար հայ ազգաբնակչությանը նախապատրաստել ընդհանուր ապստամբության։ Անհրաժեշտ էր նաև հոգ տանել Կովկասից տարոն ուղարկվող կամավորական նոր ջոկատների և զենքի անվտանգ փոխադրման մասին, քանի որ վերջին շրջանում թուրքերը հեշտությամբ կարողանում էին հայտնաբերել այդ քարավաններն ու մեծ ուժերով ոչնչացնել դրանք։ 1903-4 թվականներին դաշնակցություն և հնչակյան կուսակցությունները, ընդ որում ավելի շատ դաշնակցություն կուսակցությունները, սասուն են առաքում հայդուկային խմբեր։ 3-4 թվականներին ուրեմն առաքվել է 11 հայդուկային խումբ, սակայն այդ 11 հայդուկային խմբերից ոչ մեկը նպատակահավայրը չի հասել, և պատահական չի, որ դրանից հետո արդեն կուսակցությունը եկավ են եզրակացության, ուշացած եզրակացությանը, որ նմանաբնույթ առաքումներով, հայդուկային խմբերի առաքումներով հնարավոր չի հասնել հաջողության, որովհետև այդ խմբերը սամանացնելով շրջափակվում էին թուրք քրդական ուժերի կողմից կամ որոշ չափով արդեն առաջանալով դեպի Արևմտյան Հայաստան, ի վերջո շրջափակվում էին, և եթե տեղել հասնում էին մեծ զոհերի գնով, և այդ 11 խմբերից միայն մի խումբ, 23 հոգուց բաղկացած մրիկ խումբը 1903 թվականի մայիսին շարժվեց դեպի Սասուն Թորքոմի Թումանի գլխավորությամբ, և այդ խմբի մեջ էին Սեփուհը, Սեբաստացի Մուրադը, Քերրին, մեր ազատագրական պայքարի արդեն հետագայում հայտնի դարձած մեծությունները։ Շատ հետաքրքրական է Սեփուհի անվան ստեղծումը, այդ ուրեմն երբ մրիկ խմբի որպես անդամ նա ուրեմն Արևմտյան Հայաստան էր գնում և զենք էին տեղափոխում, նա հրացանի ուրեմն փայտյա կոթին մի կողմում փորագրեց մահ թշնամիներին, իսկ մյուս կողմից ուրեմն փորագրեց Սեփուհ, այսինքն դա սեփական գործն է, մեր գործն է, որ պիտի բոլոր թշնամիներին ուրեմն ոչնչացնել ու պատժել։ Մրիկ կոչվող խումբը, որի կազմում 1903 թվականին Սեփուհը կարսից նորից անցավ Սասուն, պետք է հրայրի ծրագրի համաձայն զիներ վարժեցներ ու նախապատրաստեր տարոնահայությանը մեծ ապստամբության շեմին։ Մրիկի անդամ անվանի հայդուկներ Մուրադը, Քերրին, Թորգոմը, Սեփուհը հակակշռում էին Անդրանիկին, Չաուշին և այլոց, ովքեր հախուռն գործողությունների կողմնակից էին։ Հրայրը այդպիսով խելացիորեն հասավ այն բանին, որ վերջինները համաձայնեցին ենթարկվել իր պահանջներին և դադարեցնել անտեղի կռիվները, սակայն իրադարձություններն այնուհանդերձ ընթացան հրայրի համար անցանկալի հունով, հավանաբար մատնիչներից տեղեկանալով ընդհանուր ապստամբության մասին, որ հրայրը ծրագրել էր կյանքի կոչել 1905-ին։ Թուրքերը կամեցան օր առաջ կանխել այն և ավիրել Սասունը, նախքան հայերը կհասցնեին նախապատրաստվել մեծ դիմակայության։ Այդպես 1904 թվականի գարնանը թուրքական մեծաթիվ զորքերը շրջապատեցին Սասնոգավառն ու բոլոր ուղություններով անցան հարձակման։ Սասունում այդ ծանր օրերի դրությամբ կար ընդամենը 1000 հրացան, այսինքն 1000 լիարժեք կռվող, ինչը չնչին ուժ էր հրանոթներով սպառազինված բազմահազարանոց թուրք քրդական բանակի համեմատ, և այնուհանդերձ ինքնապաշտպանությունը կազմակերպվեց։ Սեփուհը հրայրի հետ գլխավորեց հյուսիսային ճակատի պաշտպանությունը, որը ձգվում էր Շենիկ, Սեմալ, Չայգծով մինչև Բարբարի հովիտը։ Հենց այս հատվածում էլ տեղի ունեցան ամենակատաղի մարտերը, որոնց արդյունքում սկզբնապես թուրքերը նահանջեցին ու առաջարկեցին դադարեցնել արճակատումը։ Սասունցիներն ի պատասխան դրա պահանջեցին սուլթանից կատարել դեռևս 1895-ին թված խոստումը Արևմտյան Հայաստանում բարեփոխումներ իրականացնելու վերաբերյալ։ Սա հանդուգն պահանջ էր, և թուրքերը համալրում ստանալով վճռեցին շարունակել հարձակումը։ Չնայած մեծաթիվ կորուստներին, նրանց հաջողվեց թնդանոթների կրակի օգնությամբ քայլ առ քայլ առաջանալ դեպի Գելիգյուզան, ուր գտնվում էր ինքնապաշտպանության կենտրոնակայանն ու հավաքվել էին կոտորածից մազապուրտ Սասունցի խաղաղ բնակիչները։ Մեկ շաբաթյա կռիվներից հետո հակցանի մեջ առնված Գելիգյուզանը վերջապես ընկավ։ Սասունի հերոսական դիմադրությունն այդպիսով ավարտվել էր։ Վերջի կռիվը տեղի ունեցավ Գելիգյուզանում ապրիլի 22-ին, որից հետո Սասունը պարտվեց։ Մինչև այդ ապրիլի 13-ին հյուսիսային ճակատում Սեմալի մոտ
սեպուհը վիրավորվեց, ընդվորում երկու գնդակից։ Եվ ուզում էր ինքնասպան լիներ, Դաշվինը քաշելու ուզում էր ինքնասպան լիներ, դա նկատում է հրայրը, մոտենում է, որ նրան փրկի, ավելի ապահով տեղ տեղափոխի, ահա այդ պահին էր, որ ճակատից գնդակ ստանալով նահատակվեց մեծն հրայրը։ Դրանից հետո նորից սեպուհը փորձում է ինքնասպան լինել, բայց հայդուկները վրա են հասնում ու նրան փրկում են, այսինքն հրաշքով սեպուհը փրկվեց։ Հրայր դժողքի մահը ցնցեց ու ճնշող ազդեցություն գործեց սեպուհի վրա։ Նախ նրան հանգիստ չէր տալիս գիտակցումը, որ արևմտահայության ազատագրական պայքարի հոգեհայրն ու անփոխարինելի առաջնորդը մարդում զոհել էր կյանքը իրեն սեպուհին փրկելու համար։ Եվ ապա սեպուհը նոր էր միայն ողջ պարզությամբ հասկանում, թե ինչպիսի կարևորություն ուներ հրայրի ծրագիրը և որ հաստատապես հնարավոր կլիներ խուսափել Սասունի պարտությունից ու աղետալի ջարդերից, եթե բոլոր հայդուկները, նույն թվում և ինքը, ժամանակին հետամուտ լինեին այդ մեծ հայրենասերի ու անխոնջ մարտիկի պատգամների կատարմանը։ Այդպես հրայրի ողբերգական մահն ու Սասունի հուսաբեկ ինքնապաշտպանության պարտությունը վերջնականապես հեղաբեկեցին սեպուհի գաղափարական մոտեցումները ազատագրական պայքարի ողջ էության նկատմամբ, վերածելով նրան հասուն ու լրջախող գործչի, ով այդուհետ պիտի առաջնորդվեր միայն ստապ հաշվով ու սառը դատողությամբ։ Այդ նորահայտ հատկությունները նրա մեջ ամբողջ խորությամբ դրսևորվեցին արդեն նույն 1904 թվականին, երբ տարոնի ֆիդայական ջոկատների բեկորները փրկելու անհրաժեշտություն էր առաջացել։ Անդրանիկը որոշեց շարունակել կռիվները, ոչ թե հեռանալ, որը ճիշտ մարտավարական քայլ չէր, քանզի Սասունն արդեն ավերվել էր, ինքը ուզում էր կռիվները տեղափոխել մշոտ դաշտ։ Հրայրը ինքը, եթե կենդանի լիներ, թույլ չէր տա, բայց զենքը և զինամթերքը արդեն սպառվել էին, և որոշեցին Սեբաստացի Մուրադին ուղարկել Վան, որպեսզի զենք բերի, կռիվները շարունակեն։ Եվ ահա Սեբաստացի Մուրադը մի փոքրիկ խմբով շարժվեց դեպի Վան, իր հետ տանելով վիրավոր սեպուհին։ Սեպուհին սակայն մնաց ախլատում, ահա այստեղից արդեն սկսում ավելի շատ սառը դատել ու մտածել պայքարի արդյունավետության մասին։ Սեպուհը մնաց ախլատում, որովհետև նա լավ հասկացավ, ախլատում կային դավաճաններ, ախլատը կազմակերպված չէր, իսկ ախլատը կապող օղակներ Տարոնի, Սասնո և Վասպուրականի միջև, Բիտլիսի ախլատ գավառը, եթե ախլատը չկազմակերպվեր, ճանապարհը բաց չլիներ, Անդրանիկը, որը վաղթեուշ նահանջելու էր Սասունից, մշոտ դաշտից, ախլատում խնդիրներ էր ունենալ, կարող այստեղ բոլորը զոհվեին։ Եվ հա այստեղ սեպուհը կարճ ժամանակում ստեղծեց ինքնապաշտպանական փոքրիկ ուժեր, մի քանի հայ դավաճանների դաժանաբար նիստ ծառերից կախեց, սպանեց, ճանապարհը մաքրեց, այդ ընթացքում Մուրադը փոքրատիվ քանակությամբ զենքով հետ եկավ Սասուն, և այնուհետև 120 հայդուկային կռվող ուժերով, մի երկու կռիվ տալուց հետո, Կուրավոյի կռիվը և այլը, Անդրանիկը նահանջեց դեպի Վասպուրական, որովհետև Տարոնի դաշնակության կոմիտեն կտրուկ հարց դրեց, պետք է հեռանաս, որովհետև այդ առիթով կոտորում է ժողովրդին, մենք էլ պատրաստ չենք, որ կռվենք։ 1905 թվականին ցարական գաղթի ծառայությունները ողջ Կովկասում հրահրեցին հայ-թաթարական բախումներ, պատճառն այն էր, որ ռուսները վախ ունեին, թե հեղափոխական գաղափարներով տարված դաշնակցական կառույցները անպայման կմիանան բուն Ռուսաստանում ցարական կարգերի դեմ ծավալվող շարժումներին և կնպաստեն դրանով կայսրության քայքայմանը։ Հոյիդան հզոր ուժ էր արդեն, և իզորու էր Կովկասում բորբոքել անջատողական տրամադրություններ, ուստի Պետերբուրգում հույս ունեին ազգամիջյան բախումների միջոցով թուլացնել կուսակցության ուժերն ու շեղել նրա ուշադրությունը հեղափոխական ու անջատողական հնարավոր գործընթացներից։ Դրանով էր բացատրվում այն հանգամանքը, որ իշխանությունները գաղտնի սատարում էին հենց թաթարներին և ամեն ինչ անում էին, որ վերջինները նախահարձակ լինեն հայերի վրա։ Բյուրոն հայկական ազգաբնակչության պաշտպանության ղեկավարությունը լիազորեց դաշնակցական անվանի գործիչ հայդուկապետ Նիկոլ Դումանին։ Վերջինը հոգ տարավ, որ Անդրկովկասի ամեն մի շրջանում արագ կազմվեն զինված ջոկատներ փորձարու ֆիդայիների գլխավորությամբ։ Դումանի հանձնարարականով սեպուհին բաժին հասավ Գանձակ քաղաքն իր շրջակայքով, ուր թաթարական բնակչությունն անհամեմատ ավելի շատ էր, քան հայկականը, և ուրեմն պաշտպանության կազմակերպման գործն էլ այդտեղ սոսկալի բարդ էր, սակայն Դումանը գերազանց գիտեր, թե ում է ուղարկում Գանձակ,
եւ սեփուհն իհարկե արդարացրեց այդ վստահությունը։ Ժամանակաբար շատ բարամասներ չեն պապավել սեփուհի գանձակում ունեցած գործունեության վերաբերյալ, սակայն 1-2 փաստ բավական է ցույց տալու համար, թե իսկապես ինչպիսի վարպետությամբ էր նա կազմակերպում այդ կռիվները։ Եվ կռիվներից մեկի ժամանակ թաթարները եկել էին հատուկ սայլերով, որպիսի գանձակի շրջանի գյուղերը ավերեն, ավարեն ու այդ սայլերի մեջ բառնան հացը, ալյուրը եւ այլ հետ գնա։ Եվ սեպուի քաջության ու կազմակերպչական ջանքերի արդյունք էր, որ նրանք այդ սայլերի մեջ դրեցին իրենց նահատակվածների մարմինները ու փախան։ Հա, սեպուի քաջության արդյունքը։ Եվ ընդհանրապես այդ 5-6 թվականների այդ թաթարական կռիվները, որի ընդհանուր հրամանատարը Նիկոլ Դումանն էր, հենց այս սեպուի Մուրադի, Կորյունի, Սմբատի նման քաջերի պայքարի արդյունքում էր, որ ավարտվեց հոգու թայոց եւ արևելահայությունը փրկվեց ստույգ ջարդերից։ 1908 թվականին երիտթուրքերը հեղաշրջում իրականացրեցին Պորսում, ինչի արդյունքում սուլտանը պարտադրված էր ընդունել սահմանադրությունը։ Հանդես գալով առաջադիմական հոսանքների դիրքերից, բաստացի իշխանության եկած նոր քաղաքական ուժերը ձևացրին, թե իբր հանդուրժողաբար են տրամադրված ազգային փոքրամասնությունների ու նրանց խնդիրների հանդեպ, ուստի առաջարկեցին ազգային կուսակցություններին ու մասնավորաբար հայ հեղափոխական դաշնակցությանը հրաժարվել զինված պայքարից և դադարեցնել փաստացի գործունեությունը։ Երիտթուրքերը հավաստիացնում էին, թե սահմանադրությունը հնարավորություն կտա առանց արյան լուծել բոլոր խնդիրները։ Անցնելու էր ընդամենը 1 տարի, և այդ նույն ուժերը իրականացնելու էին Ադանայի սոսկալի կոտորածը, մոռանալով իրենց իսկ բարձրաձայնած հանդուրժողականության, մարդասիրության, ժողովրդավարության սկզբունքների մասին, որոնց հրճակումով ճանապարհ հարթեցին դեպի իշխանություն ու շահեցին քրիստոնյա փոքրամասնությունների վստահությունը։ Մի խոսքով, իշխանության ղեկին էր կանգնել նույն հրեշը, պարզապես այս անգամ դիմակավորված ու քաղցրածոր ժպիտի հետևում թաքցրել էր մարդակուլ երախը։ Ինչևէ, 1908-ին շատերն այդ ժպիտին հավատացին, դաշնակցական բյուրոն իր չնշող մեծամասնությամբ համաձայնեց դադարեցնել զինված պայքարը, չնայած որ կուսակցության շատ անդամներ գոչ էին անում չհավատալ երիտթուրքերին։ Սեպուհն էլ վերջինների թվում էր, բայց իբրև դաշնակցության կարգապահ անդամ չէր կարող չհնազանդվել կուսակցության վերինատյաններին, նա ստիպված վայր դրեց զենքն ու վերադարձավ խաղաղ կյանքի։ Որոշ ժամանակ նա ապրեց Բիթլիսում, ուր ամուսնացավ Սրբուհի անունով տեղացի մի աղջկա հետ, այնուհետև կնոջ հետ անցավ հայրենի Վարզահան գյուղը, հույս ունենալով ընդմիշտ հաստատվել հայրական օջախում, լույս աշխարհ բերել շատ երեխաներ ու խաղաղ զբաղվել հողագործությամբ։ Սկզբնապես կարծես ամեն ինչ խաղաղ էր ընթանում, և թվում էր, թե հրաժեշտը զենքին փոշմանելու առիթ չի տվել, սեպուհը օրնի բուն աշխատում էր իր ագրակում, նաև հոգ տանում հարազատ գյուղը բարեկարգելու մասին։ Նա Վարզահանում հիմնեց վարժարան, նաև ուզում էր բացել գյուղատնտեսական դպրոց, սակայն տագնապի կանխատեսումները, որոնք հանգիստ չէին տալիս նրա օգուն, ցավոք իրականանում էին։ Երիտթուրքերը ամենևին չէին հրաժարվել սուլթանական շրջանի քաղաքականությունից և հեռուն տանող նպատակներով փորձում էին հաշվի առդար տեսնել խաղաղ կյանքի վերադարձած հայդուկների հետ, ինչպես երևում էր, հերթ է ասել էր իրեն։ Երիտթուրքական իշխանությունը անընդհատ հետապնդում էր սեպուհին, իբր թե նրա վրա Բիթլիսում մի դեպք էր եղել, երբ որ մեկին մահացու աստիճան ծեծել էր մի դավաճանի, քրեական գործ էին իր վրա հարուցել, այդ գործով հետապնդման տակ էր, նա նույնիսկ այդ գործով դիմել է Թալյատին, բայց դիտավորյալ այդ գործը իր վրայից չանեցին, և անընդհատ հետապնդում էին, նույնիսկ նրա նժույգին, մի նժույգ ուներ, խելոք անունով նժույգը, նույնիսկ թունավորեցին նրա ձիուն, ուզում են անընդհատ մի առիթ սարքեն, սեպուն շարքից անեն, բայց նա ուներ բնական հոտառություն, զգում էր, որ իրեն հետապնդում են, և 1912 թվականի վերջերին, դեկտեմբերին, նա մենակ ընտանիքը թողած դարձյա ճանապարհ վերցրեց դեպի Արևելյան Հայաստան, դեպի Ռուսաստան, անցավ Հյուսիսային Կովկաս, Խարկով, այստեղ կանչեց իր ընտանիքին,
կնոջը, մորը, որը ցավոք սրտի նորից հետ գնաց, հետո եղերնի զոհ դարձավ, եւ այստեղ նա բացեց նպարավաճառի խանութ։ Համաշխարհային պատերազմի մոտալուց սկիզբը կանխած գալով, Սեփուհը թողեց իր հանգիստ ու բարեկեցիկ կյանքը Խարկովում եւ շտապեց Թիֆլիս։ Կովկասյան ճակատում կռիվներն անխուսափելի էին, ուստի հայությունը չէր կարող զերծ մնալ ռազմաքաղաքական գործընթացների մեջ ներքաշվելուց։ Սեփուհը հասկանում էր, որ հարկավոր էր ինչ-որ կերպ վերահսկել իրադարձությունները, պետք էր գտնվել ժողովրդի կողքին, որպեսզի գերտերությունների բախման արդյունքում հայությունը հնարավորինս անվնաս դուրս գար պատերազմի օրձանոթից։ Մեր ազգանվեր գործիչը հեռավոր Խարկովում էր, զբաղվում էր առևտրական գործունեությամբ, երբ պայթեց առաջին համաշխարհային պատերազմը։ Իհարկե նա չէր կարող հանգիստ մնալ, չնայած այն բանին, որ իր առևտուրը ծաղկում էր, ուներ լավ ընտանիք, կինը նրա մաքրուհին էր, Բիթլիսցի Դարբնի աղջիկը, մի գեղանի հայուհի, սակայն անհանգիստ մեր ապագա զորավարը ուրեմն սկսեց հավաքագրել կամավորականներ և հեռավոր Խարկովից եկավ ու միացավ կամավորական շարժմանը։ Դաշնակցություն կուսակցություն է Էրզրումի 1914 թվականի ընդհանուր ժողովում չեզոքության որոշում էր ընդունել, որ ինքը այդ եթե ռուսները թուրքերի այդ պատերազմի մեջ մտնեն, պետք է մնա չեզոք, բայց ռուսները հասան նրան, որ այդ չեզոքությունը խախտեցին, այսինքն կամավորական շարժումը սկսեցին ռուսները նպատակ ունենալով հայերին օգտագործել։ Ուրեմն Սեփուհը այնքան արդեն ազդեցիկ դեմք էր, այնքան հայտնի դեմք էր հայության շրջանում, կուսակցության շրջանակներում, ընդ որում նրանից նաև վախենում էին, որովհետև ինքը միշտ սիրում էր ճիշտը և երբեք չէր կեղծում, ինքը և Սեբաստացի մեծ ռազմիկ մուրադը, նրանք միշտ ճիշտ էին իրենց բնականով, ճիշտ է նրանք ակադեմիական կրթություն չունեին զինվորականի, բայց նրանք բնականից ունեին այդ տաղանդը, ռազմավարի տաղանդը, մարտավարի տաղանդը նրանք ունեին։ Եվ արդեն Սեփուհին առաջարկում են, որպեսզի ինքը լինի կամավորական 4-րդ գումարտակի հրամանատարը, այդ առաջինը Անդրանիկն էր, երկրորդը Դրոնն էր, երրորդը Համազասպն էր, 4-րդը Քեռինն էր, այս 4-րդը ուզում էին տային Սեփուհին, բայց Սեփուհը իր տարիների ընկեր Անդրանիկի հանդեպ տածած սիրուց ելնելով մերժում էր, ինքը չվերցրեց կամավորական գումարտակը, որը իմ խորին համոզմամբ սխալ էր, ինքը պետք է վերցներ, և եթե վերցներ, շատ արդյունավետ կռիվներ կմարեր։ Եվ նա պարզապես ազգային խորհրդի, Հայոց ազգային խորհրդի կտրուկ ուրեմն պահանջներն էր չկատարեց և հրաժարվեց այդ գումարտակից, գումարտակի հրամանատար դարձավ Քեռին, արշակ Աֆյանը, և Սեփուհը դարձավ Անդրանիկի գումարտակի երկրորդ վաշտի հրամանատար, 4 վաշտ կար, առաջինի հրամանատարը Սմբատն էր։ Անդրանիկի կամավորական գումարտակի կազմում Սեփուհը մասնակցեց մի շարք խոշոր ու արյունահեղ մարտերի, որոնցում նրա ռազմավարական տաղան վարկայծեց նոր փայլով։ Սրանք վաղեմի հայդուկական բախումները չէին, այլ բաց տեղանքում մարդկային մեծաթիվ զանգվածներով վարվող ճակատային կռիվներ, որոնք պահանջում էին հրամանատարից մասնագիտական խորոգիտելիքներ ու ժամանակակից մարտավարական արվեստի տիրապետում։ Սեփուհը, ինչպես և իր հետ ուսուսի կրվող Մախլուտոն, համապատասխան ռազմական մասնագիտացում չուներ, սակայն ցուցաբերում էր իսկական զորապետին հարիր բոլոր որակները, նույնիսկ հաճախ հասնելով այնպիսի անհավանական արդյունքների, որոնք հակասում էին ռազմավարության գրքային կանոններին։ Ամենանշանավոր կռիվը, որում բացահայտվեցին Սեփուհի և Մախլուտոյի հրամանատարական փայլուն որակները, Դիլմանի ճակատամարտն էր։ Մեծապես հենց նրանց վաշտերի շնորհիվ գեներալ Նազարբեկովին Դիլմանում հաջողվեց ճախջախիչ պարտության մատնել Խալիլ Փաշայի 23,000-անոց զորաբանակին։ Դիլմանը նշանավորվեց Սեփուհի կյանքում ոչ միայն փառահեղ հաղթանակով, այլև Անդրանիկի հետ ունեցած հարաբերությունների սրումով։ Սեփուհը գտնում էր, որ կամավորական ջոկատները չափից ծանր պարտավորություններ էին վերցնում իրենց վրա, դրանով վնասելով թե իրենց, թե շրջակա հայ բնակչության և թե ռուսական կանոնավոր բանակի ընդհանուր գործերը։ Մինչդեռ Անդրանիկը հակառակ կարծիքին էր, ի վերջո հակասությունները խորացան այն աստիճան,
Որսեփուհը դիլմանից հետո թողեց շակատն ու վերադարձավ Կովկաս, ուր ներկայացրեց Գերագույն հրամանատարությանը իր այդ քայլի պատճառները։ Սեփուհը ինքը գտնում էր, որ պետք չի, որ հայ կամավորները լինեն առաջամարտիկը, ռուսների ռուսական զորքից գնան առաջ։ Ինչի համար? Որովհետև կամավորները դրանք կադրային սպաներ չէին, զինվորներ չէին, արևմտահայ կամավորներ էին, և նրանք շատ հաճախ տեղանքը ճիշտ չէին պատկերացնում, և որտեղ որ պետք չէր, նրանք կրակում էին, և թուրքերը իմանում էին, որ հա այստեղ կան ռուսական զորքեր, կամավորների հետ գալիս են, և հիմնականում կամավորները Անդրանիկը հենց, ինքը Նազարբեկովին, որը ճակատի կռվող ուժերի հրամանատարներ, հետագայում արդեն 15 տարի սկզբներից, նա ասում էր, որ մենք լինենք հետախույզները, և Սեփուհը ասում էր, որ պետք չի մենք լինենք, թող ռուսները լինեն, մենք չլինենք առաջապահը, թող նրանք այդ խնդիրները լուծեն, որովհետև այդ խուզարկումները փորձված են, և բազմաթիվ այլ մարտավարական հարցերի վրա նա անընդհատ վիճում էր Անդրանիկի հետ։ Այդքան համեստ լինելով հանդերձ, նա չէր կարողանում չտեսնել ու հենց երեսին չասել զորավարին Անդրանիկին իր թույլ տված սխալներն ու վրիպումները։ Դա հատուկ էր Սեփուհին, ինչու, որտեղ նա անկեղծ էր, նա անմիջական էր, նա չէր սիրում կեղծել ու քծնել։ Այդ հարցում, այդ հարաբերությունների մասին թեև քիչ է գրվել, բայց զանազան այսպես ասեկոսներ կան տարածված, որի պրև թե Սեփուհը նախանձել է Անդրանիկին, նրա փառքին, սակայն որքան ինձ հայտնի է, որքան ես տեղյակ եմ, ուրեմն պատմագիտական աղբյուրներում նրան վերաբերող բնթագրումներին, նա ինքը նախանձելու ոչինչ չուներ։ Ինքը կարող էր լինել գնդի հրամանատար և ոչնչով չէր զիջի Անդրանիկին, սակայն կամավոր գնալով այնտեղ միևնույն ժամանակ չէր կարողանում հանդուրժել կեղծիքը և թույլ տված սխալները, թեկուզ և այդ սխալները մեծագույն մեր ազգային գործչի Անդրանիկին լիներ։ 1916 թվականի մարտի դրությամբ ռուսական բանակը իր վերահսկողության տակ առավ գրեթե ողջ արևմտյան Հայաստանը։ Ազատագրված տարածքներում ստեղծվեց 3 մարս, դեղերում սկսեցին կազմավորվել իշխանական մարմիններ, որոնց ուսերի ներդրված գավառների ու քաղաքների սոցիալական, տնտեսական, վարչարարական ու ռազմական կառավարումը։ Սեփուհը նշանակվեց հարազատ բաբերթի գավառապետ ու ռազմական ղեկավար, ինչը վկայում էր թե ռուսական հրամանատարության և թե հայ ազգավնակչության շրջանում նրա վայելած մեծ հեղինակության մասին։ Նա եռանդով աշխատանքներ ծավալեց 15 թվականի կոտորացի արդյունքում հիմնահատակ ավիրված Բաբերթը կյանքի կոչելու համար։ Սեփուհը հավաքում և ապաստան էր տալիս ջարդերից մազապուրց հայերին, ոսկի վճարելով մահմեդականներին գերությունից ազատում էր հայ որբուքներին, վերականգնում էր քանդված ու թալանված տները, հոգտանում հողի մշակման մասին, սերմացու հայթայթում աշնանացանի համար, զբաղվում կազմակերպչական ու վերականգնողական զանազան այլ աշխատանքներով։ Ընդամենը 1 տարվա ընթացքում նրան հաջողվել էր համեմատաբար շտկել հայության ծանր վիճակը գավառում, սակայն 1917 թվականի իրադարձությունները ամեն ինչ խաթարեցին։ Փետրվարյան հեղաշրջումից հետո ցարը հրաժարվեց գահից։ Ուլիսին բոլշևիկները ժամանակավոր կառավարությունը տապալելու անհաջող փորձ արեցին, բայց նրանց կողմնակիցները արդեն հասցրել էին գաղափարապես կազմալուծել ողջ բանակը, իսկ երբ հոկտեմբերին Լենինն ի վերջո կարողացավ զավթել իշխանությունը Պետերբուրգում, բոլշևիկյան համաչարակով բռնկված ողջ բանակը մասսայաբար սկսեց լքել Կովկասյան ճակատը, հայությանը թողնելով միայնակ թուրքական մեծաթիվ զորքերի դեմ։ Անդր կոմիսարիատի հրահանգով հայազգի զինվորականներից ու կամավորականներից հապճեպորեն սկսեց կազմավորվել հայկական կորպուսը, որը պետք է փորձեր պահել ռուսների կողմից լքված ճակատը։ Սեփուհը Բաբերթում հավաքագրված իր փոքրաթիվ ուժերով նետվեց դեպի Էրզրում, որտեղ սպասվում էր թուրքերի հիմնական հարվածը։ Էրզրումում քաոս էր տիրում, փաստացի իշխանություն չկար և կայազորը չգիտեր, թե ում պիտի ենթարկվի։ Մահմեդական բնակչությունն էլ օգտվելով այդ վիճակից, ապստամբելու և յուրայինների բանակի գործը հեշտացնելու ծրագիրն էր նախապատրաստում։ Կարճ ժամանակում Սեփուհին սեբաստացի Մուրադի հետ հաջողվեց կարգ ու կանոն հաստատել քաղաքում, սաստել մահմեդականներին և Էրզրումի մոտակա գյուղերը մաքրելով թուրքերից, քաղաքի պաշտպանության համար անառիկ պլացդարմ ստեղծել, մինչ կհասներ Անդրանիկը։
սակայն ինչպես պարզվելու էր հետո, վերջինի ժամանումը ոչինչով չէր թեթևացնելու պաշտպանողների ծանր վիճակը։ Սեփուհի եւ Մուրադը Մորելի հետ համախորհուրդ մաքրելով Երզրումի հյուսիսարևմտյան շրջանում գտնվող թուրքական այդ ուղերը պլազդարմ ստեղծեցին, որպեսզի այստեղ վերջնական ջախջախման հասցնեն թուրքական բանակին։ Եվ որ նայում ենք փաստերին, տեսնում ենք իսկապես դա ռեալ էր։ Սակայն 1918 թվականի փետրվարի 20-ին Երզրում եկավ Անդրանիկը ընդամենը մի քանի 100 կրվողներով, ինքը վերցրեց ճակատի հրամանատարությունը, Սեփուհի ցավոք սրտի հաջավարակի վանդացավ, նույն թվականի փետրվարի 26-ին Թորքոմը, որը Երզրումի հայտի գործիչներից էր, ձախ թևից, աջ թևից Մուրադը 500 հոգով կենտրոնը Անդրանիկը սկսեցին գրողը թուրքական զորքերի ուղությամբ, Մուրադը ջարդեց թուրքերին եւ մի կողմ շպրտեց, թեքի Թերեսեի կողմով արդեն հաղթանակ էր հասնում Թորքոմը, սակայն կենտրոնը ճիշտ չղեկավարվելու պատճառով նա չկարողացավ առաջ շարժվել, թուրքերը հրանոթային կրակ բացարեցին թնդանոթային եւ Անդրանիկի կամավորների մի մասը եւ ընդ որում զոհվեց, եւ ընդ որում դա գրում է նաեւ իր հուշագիրը, եւ երբ որ դա համարտում ենք այլ փաստերի հետ, իսկապես տեսնում ենք, որ այդպես է, եւ քանի որ կենտրոնը նահանջեց, երկու թևերը կարող էին ընկնել շրջապատման մեջ, նրանք էլ ստիպված նահանջեցին, այստեղից արդեն կես գյուղից, որ Երզրումի մոտիկ է, թուրքերը արդեն մտնում էին Երզրում, հա զորավար Սեփուհը 40 աստիճան ջերմությամբ հիվանդ էր, երբ որ լսեց, որ հայրը պարտվում է, այդ ժամանակ նա մի ամեհի նժույգ ուներ, որը կոչվում էր Սեմետխան, Սեմետխանը հեծավ ու քշեց ճակատ Անդրանիկի մոտ, մինչև այդ Անդրանիկի պարտությունը, եւ ասես, որ ճիշտ մարտավարություն չի, նրան գնում են մահվան բերան, ասես չի կարելի, գաղտնի ուղիներով գնան, նրանք նկատում են մեզ, Անդրանիկը չլսեց, Սեփուհը հետ եկավ, հաջորդ առավոտ արդեն փետրվարի 27-ին Սեփուհը, երբ որ հիվանդ պառկած մտածում էր, թե ինչ եղավ, Մուրադը մտնում է Սեփուհի մոտ, թե վեր կաց, դու պառկած ես, թուրքերը արդեն մտնում են Երզրում, իսկ ուր է Անդրանիկը, Անդրանիկը արդեն բռնել է դեպի կարս տանող ճանապարհը։ Հիաստափած Անդրանիկի պահվածքից ու սխալ վճիռներից Սեփուհն ու Մուրադը սարիղամիշում դիմեցին գեներալ Արեշևին, ակնկալելով, որ նա գոնե 500 մարդ կտրամադրի իրենց ու կվստահի թուրքերի առաջխաղացումը կանխելու գործը, սակայն ապաշնոր գեներալը մերժեց նրանց առաջարկները, ծաղրանքով անվանելով Սեփուհին ու Մուրադին չեթեներ, ասել է թե հավասակներ, արդյունքում սարիղամիշն էլ ընկավ առանց կռվի, իսկ Արեշևը շտապեց ժամ առաջ ճողոպրել քաղաքից։ Սեփուհն ու Մուրադը զորքի ու փախստականների բազմության հետ հասան կարս, որտեղ փոխանակ նրանց կցելու գործող բանակին ձերբակալեցին, առաջադրված մեղադրանքը տխմարության աստիճանի անհեթեթ էր։ Ինչպես էլի Սեփուհը մի առիթով ասում է, համակ միամտություն բուրող գոհար արտահայտություն, որն էր դա, նրանք ասում էին, որ դուք ինքներդ թուրք խաղ բնակչություն եք կոտորել, դրա համար են թուրքերը հարձակվել ձեր վրա, Սեփուհը ինքը իր ավունք ուներ թուրքերի կոտորելու, որովհետև իր ամբողջ տունը քանդել էին, իր մորն էլ դարձրել էին ծառա, եւ վերջում էլ ուրեմն Սեփուհի տան մոտ, որը թուրքերը գրավել էին, հետո ռուսները գրավեցին, սարկեցին զորանոց, նա հետո ինքը գնաց տեսավ, երբ որ գավառապետ էր, եւ նրա մորը կենթանի վերջում փոսը փորելով, երբ որ ռուսները արդեն եկան գրավեցին Բայբուրտը, գցեցին եւ հողը լցրեցին վրա, եղբորը Հարությունին ահավոր տանջամա արեցին, կտրելով քիթ հակաճները, հանելով աչքերը, ես այս բաներ չեմ սիրում ասել, բայց ստիպված պիտի ասեմ, ապացուցելու համար, որ նա իրավունք ուներ, նույնը Մուրադը, որի ամբողջ ընտանիքը կորավ, ամբողջ ընտանիքը կոտորեցին, եւ նրանք ասում են, եթե դուք այդպես չանեիք, թուրքերը չէին արձակվի, ահա սա էր համակ միամտություն բուրող գոհար արտահայտությունը, որ իսկապես ծիծաղելի էր։ Վիրավորված հյուրայինների վերաբերմունքից զորապետերը Թիֆլիսից անցան Հյուսիսային Կովկաս,
Սակայն նրանք ամենևին նպատակ չունեին անմաս են մնալ Կովկասյան իրադարձություններից, մանավանդ երբ կործանման վտանգն այս անգամ սպառնում էր Բաքվի հայությանը։ Նուրիփաշայի զորքը շարժվում էր դեպի Բաքու, քաղաքը պաշտպանող Կոմունան Շահումյանի գլխավորությամբ անկարող էր երկար պահել դիմադրությունը։ Սեփուհն ու Մուրադը Բաքու հասան այն ժամանակ, երբ թուրքերն արդեն քաղաքի արվարձաններում էին։ Զորապետերը, գիտենալով Շահումյանի հեռանալու ծրագրի մասին, շտապեցին տեսնել նրան ու հետ պահել այդ որոշումից։ Շահումյանը մերժեց, չարձագանքելով նույնիսկ Սեփուհի նախազ զգուշացումներին, թե թուրքերը մուսաֆատականների հետ բնաջինչ կանեն անպաշտպան մնացած քաղաքի 40,000 հայերին։ Շահումյանն իր կողմնակից բոլշևիկների հետ հեռացավ Բաքվից, քաղաքի պաշտպանության գործն այդպիսով թողնելով մի բուր նվիրյալների ուսերին, որոնց թվում էին Մուրադն ու Սեփուհը։ Օգոստոսին հայկական փոքրաթիվ ուժերը Սեփուհի և Մուրադի գլխավորությամբ Բաքվի Բիբի Հայբադ կոչվող արվարձանում կատաղի կռիվներ մղեցին Նուրիփաշայի զորքերի դեմ։ Այդ մարտերի ընթացքում մեծ հայդուկապետ Սեբաստացի Մուրադը հերոսաբար ընկավ։ Սեփուհի համար ընկերոջ կորուստը սոսկալի հոգեբանական հարված էր, նման այն ցնցմանը, որն ապրել էր 14 տարի առաջ հրեր դժողքի նահատակության ժամանակ։ Մուրադի մահը ստիպեց Սեփուհին կռվել Քարապատի կերանդով։ Նա լքեց Բաքուն միայն այն ժամանակ, երբ քաղաքը վերջնականապես գրավվել էր թուրքերի կողմից։ Սեփուհը Աբրահամ Գյուլխանդարյանի հետ տավով անցավ Իրան, իսկ այնտեղից ուղևորվեց արդեն անկախ հռչակված Հայաստան։ Հայաստանի Հանրապետության շրջանում արդեն նա վերադարձավ Հայաստանի Հանրապետություն 19 թվականի սկզբերին, 1915 թվականի արդեն նույն թվականին նա ընտրվում է Հայաստանի խորհրդարանի պատգամավոր, բացի այդ Սեփուհին նշանակում են 4-րդ արտակարգ բրիգադի հրամանատար։ Սովետական շրջանի պատմագիտության մեջ հայ դաշնակցական գործիչներից Սեփուհը թերևս ամենաշատն է արժանացել մեղադրանքների։ Բանդիտ, ջարդարար, դահիճ, այլ ինչ անուններով ասես որ չէին կոչում նրան Հայաստանի սովետականացման ջատագովները, հաշվի առնելով հանգամանքը, որ հենց Սեփուհի 4-րդ արտակարգ բրիգադին էր հանձնարարված բոլշևիկների մայիսյան ապստամբության ճնշումը, և նա առանձնակի դաժանությամբ ի կատար էր ածել այդ հրամանը։ Հաշվի հարդարը խռովարարների հետ դաժան եղավ այն պարզ պատճառով, որ զորավար Սեփուհը ազգի ու հայրենիքի գաղափարները որպես բացարձակ արժեքներ հրճակած այդ աննկուն մարդիկը չէր կարող ներել բոլշևիկներին 17 թվականի ռուս-թուրքական ճակատը դավադրաբարտ լքելու փաստը, ինչպես նաև 18-ին Բաքվի անպաշտպան հայությանը հրեշի երախանետելու շահումյանական կոմունայի սառնասիրտ վճիռը։ Բոլշևիզմը հանդուրժելը վեր էր նրա ուժերից, անհնարին մի բան էր, և ատելությունն այդ գաղափարախոսության և նրա կրողների նկատմամբ այդուհետ Սեփուհի մեջ բորբոքվելու էր ընդհուպ մինչև մահ։ Սեփուհը, որին խորհրդային քաղաքացիական մեջ պատմագրության մեջ համարում են բանդիտ, ջարդարար, թե ինչ, Սեփուհը միանգամայն ճիշտ էր, և Սեփուհը Ալեքսանդրապուլի, իհարկե ինքը մենակ չէր, Կարո Սասունին, Ռուբենը, Ալեքսանդրապուլից անցավ Սարիղամիշ, Կարս, այնուհետև Դիլիջան, և ինքներ որ ճշեց այս մայիսյան խռովությունները, որոնք ընդ որում տեղի են ունենում Հայաստանում ապրող թաթար տարի դավադրությունների պայմաններում, որոնք ամեն կերպ ձգտում էին քանդել մեր անկախության հիմքերը։ Իսկ Սեփուհը անխնայր բոլոր ճշնամիների նկատմամբ, նույնիսկ երբ որ նա արդեն շարժվում էր դեպի Ալեքսանդրապոլ գնացքով, մի պա հանձնվելու առաջարկ արեցին, ասեց ոչ մի ներում հայրենիքի ճշնամիներին։ Սրանից հետո Սեփուհը դարձավ ամենահազդեցիկ զորավարը, և նրան նշանակեցին արդեն Դիլիջան Ղարաքիլիսայի շրջանի հրամանատար, ու նույնպես հայ բոլշևիկները այնտեղ չկային էլ, թաթարների դեմ պայքարելով նա նույնիսկ արդեն մտավ Ղազախ։ 1920 թվականի նոյեմբերին, երբ բոլշևիկյան 11-րդ կարմիր բանակը Ղազախի տարածքից ներխուժել էր Հայաստան, զորավար Սեփուհը գլխավորում էր Դիլիջան Ղարաքիլիսայի ռազմական շրջանը։ Նրա շտաբը Դիլիջանից տեղափոխել էր Չիբուխլու գյուղ, սպասելով Սեմյոնովկայի կիրճը զբաղեցնելու և կարմիրներին դիմադրելու հրամանին։ Այդ տեղանքով էր անցնում Տավուշից Երևան տանող միակ ճանապարհը, որը հնարավոր էր վերահսկել ոչ այնքան մեծ ուժերով, սակայն դիմադրելու հրամանը Երևանից ուշանում էր։ Սեփուհի համար ակնհայտ էր դարձել,
որ Քեմալ Բոլշևիկյան դավադրության արդյունքում երկու կողմից հարվածի տակ հայտնված Հայաստանը անկարող էր այլևս տևականորեն պաշտպանվել, և հայաստանյան կառավարությունը հենց այդ պատճառով հապաղում էր վճռական գործողությունների դիմել։ Շուտով տեղի ունեցավ այն, ինչից ամենաշատն էր սոսկում Սեփուհը. Դեկտեմբերի 2-ին Հայաստանի ռազմական նախարար Դրոյի և Հայաստանում բոլշևիկյան Ռուսաստանի ներկայացուցիչ Լեգրանի միջև կնքվեց համաձայնագիր, ըստ որի անկախ Հայաստանի Հանրապետությունը վաստացիորեն դադարում էր գոյություն ունենալ, վերածվելով Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության, այսինքն կարմիր Ռուսաստանի կցորդի։ Սեփուհի համար երկիրը լքելու այլ ընտրանք այլևս չկար։ Հաշտության ոչ մի եզր նոր ռեժիմի հետ նա չէր կարող գտնել, ու փոխադարձ ատելությունը մատնելու էր նրան ցմահպան դխտության պաշտելի Հայաստանի ափերից հեռու։ Քանի որ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Երևանի համաձայնագրով Հայաստանը խորհրդայնացվեց, Սեփուհը ինքը ատելի կերպար լինելով բոլշևիկների կողմից անցավ արտասահման, անցավ Թիֆլիս, Պոլիս, Լոնդոն, Բուլղարիա և ի վերջո անցավ Ամերիկա, որ ապրեց իր մնացյալ կյանքը, իր բազմանդամ ընտանիքը տարավ այնտեղ, Նյու Յորքում էր նա ապրում, և նա արդեն իրեն դրսևորվեց որպես բեղուն գրիչ ունեցող ազնվորություն, իր հուշագրությունները, ընդ որում նրա միտքը քաղաքական, պատմական դեպքերը վերլուծելու կարողությունը, այդ բոլորը ի հայտ եկան։ Եվ նրա այդ հուշերը, մանավանդ Էջերիմ հուշերեն երկհատորանոց, որ Բոստոնում լույս տեսավ, այդ գործը շատ կարևոր սկզբնաղբյուր է հայոց այս խռովահույս ու փոթորկալի ժամանակաշրջանի պատմության լուսաբանման համար, և հայրենիքում ունի բազմաթիվ հոդվածներ սփռված հայրենիք ապսագրում։ Զորավար Սեփուհը հսկայական հեղինակություն էր վայելում Սիփյուռքում ու կուսակցական շրջանակներում։ Դեռևս Բուլղարիայում նրա գտնվելու ժամանակ դաշնակցությունը հոգ էր տարել Սեփուհի մեծ ընտանիքի նյութական կարիքները, իսկ Ամերիկա տեղափոխվելուց հետո, ինչին բյուրոն սկզնապես դեմ էր, ձեռնարկվեց հնարավոր ամեն ինչ զորավարի կյանքը հարմարավետ դարձնելու համար։ Նրան հաճախ էին շրջագայությունների տանում տարբեր գաղթօջախներ, հանդիպումներ էին կազմակերպում Սիփյուռքային շրջանակների ու զանազան կառույցների անդամների հետ։ Նպատակն ակնառու էր, մեծ զորավարի ներկայությունով, շփումով նրա հետ, ոգևորել հայ հանրությանը, որ մեծ հուսաբեկություն էր ապրել Հայաստանի անկախ հանրապետության անկումից հետո։ Այդպես ապրեց իր կյանքի վերջին տարիները Արշակ Ներսիսյանը, հույս, սփոփանք ու ոգևորություն պարգևելով հայրենակիցներին, սակայն ինքը բոլորից շատ այդվելով ու տառապելով կորցված բարձալի եզերքի ցավից։ Սեփուհը կյանքից հեռացավ 1940 թվականի հուլիսի 31-ին, երկար ռատև հիվանդությունից հետո, սակայն զգալով իր մահը, նա նախապես մի կտակ կազմեց, որով դարձյալ դրսևորեց իր հայրենասիրությունը վերջին անգամ ևս։ Այդ կտակով ուրեմն նա ցանկությունը հայտնեց, որը ի կատարածվեց, բայց հետո իրեն այրել, մոխիրը պահել, մինչև այն ժամանակ, երբ որ խորտակվի Խորհրդային Միությունը, Հայաստանը կդառնա անկախ և իր աճյունը տանել ու ամփոփել հայրենի հողում, և նրա այդ աճյունասափորը երկար ժամանակ պահպանվում էր Դետրոյտի Հոհիդա ակումբում, հիմա էլ կա այդ աճյունասափորը նրա որդիներից մեկի տանը, կարծեմ այդ որդին, կարծեմ Գևորգ էր նրա որդիներից մեկի անունը, Գևորգը հիմա չկա, բայց նրա աճյունասափորը կա, բայց ցավոք սրտի նրա այդ բաղձանքը չի իրականանում, և արդեն ժամանակն է, որ մենք ի կատարածենք այս մարդու կտակը, նրա պահանջը, և դա մեր, նաև դա մեր նվիրական նպատակը պետք լինի, որ այս մեծ հերոսի աճյունները բերենք, ամփոփենք հայրենի հողում, և այն հուշարձանը, որ պետք է կառուցվի այդ աճյունի վրա, իսկապես կդառնա հայ ժողովրդի համար ուխտատեղի, ինչպես որ պետք է ուխտատեղի դառնան մնացած հայ քաջերի, սմբատի և մյուսների գերեզմանները։
Սեպուհը մեր ազգային ազատագրական գործի այն նվիրյալներից էր, ով իր ամբողջ գիտակցական կյանքը նվիրաբերեց ազատագրական պայքարին, ճիշտ է, իր մահկանացուն կնքեց հեռավոր Նյու Յորքում, սակայն որպես ազգային նվիրյալի հատուկ էր նաև նրա կտակը, նա կտակել էր սերունդներին, որ այրեն, իր դին և մոխիրը ուղարկավորեն ազատագրված Հայաստանում, այսինքն այսօր նախիստ տարբերական է։ Անկախ Հայաստանի վերածնունդից անցել է արդեն ուղիղ 20 տարի, սակայն զորավար Սեփուհի պատգամը դեռևս մնում է անկատար։ Ցավալի է ու տխուր, որ մինչև օրս երկրում չի գտնվել թեկուզ համեստագույն մի անկյուն փոքրիկ աչունասափորի համար, որում հանգչող սիրտը բոցավառվել էր Հայաստանի ազատության բաղձանքով ու մոխրացել ազգի ճակատագիրը վերապրած տառապանքներում։